Ես 8 տարի երազում էի մայր դառնալ, ու երբ վերջապես հասկացա, որ սրտիս տակ նոր սիրտ է բաբախում, սկսեցի մարմինս յուրաքանչյուր բջիջով հոգ տանել, սիրուց մարմին առած այդ փոքրիկ էակի մասին։ 8 ամիս շարունակ ձեռքս փորիկիցս համարյա չեմ իջեցրել, անընդհատ շոյում ու ջերմ խոսքեր էի ասում ձագուկիս։ Ես անում էի հնարավոր ամեն ինչ, որպեսզի փոքրիկս իրեն հարմարավետ զգայի մարմնում։ 37 շաբաթ կրծքիս տակ ապրելուց հետո, սակայն, նա, ում լույս աշխարհ գալուն այդքան շատ էի սպասել, ծնվելու փոխարեն մահացավ։ Խնամքով արթուկված մանկական հագուստ, ծննդատան պայուսակ և դատար կորորոց։ Ես բոլոր հիմքերն ունեի հուսահատությունից խելագարվելու, բայց մայրաբար հարգելով ձագուկիս չապրելու որոշումը, աղոթքով ընդհատեցի ինձ տանջող ցավն ու արցունքով հայացքով նայելով ճակատագրի աչքերի մեջ ասացի. «Այո, ինձ հիմա չափազանց դժվար է, բայց ոչ, ես չեմ պատրաստվում հուսահատվել»։ Այդ որոշումը փոխեց կյանքս. «Այո, բայց ոչ» ինձ համար դարձավ մտածելակերպ։ Ես սովորեցի ընդունելով չհամաձայնել։ Ես ինձ նորովի բացահայտեցի ու զգացի, որ ուժեղ եմ, նույնիսկ աննորմալ ուժեղ։ 3 տարի անց աստծօրհնությամբ լույս աշխարհ բերեցի իմ ավետին։ Նա արդեն 4.5 տարեկան է, ավելին այս պահին կրկին սրտիս տակ նոր սիրտ է բաբախում։ Իսկ աննորմալ ուժեղությունս եռապատկվել է, ու դա իր ներքին պատճառներն ունի։ Հիմա բացատրեմ, թե ինչու։ Նորվեգացի բիոքիմիկ Կատարինա Վեստրեն իր հեղինակած 280 օր ձեր ծնվելուց առաջ գրքում ներառել է իսպանացի գիտնականների հետազոտություններն այն մասին, որ հղիության ընթացքում պտղի ԴՆԹ-ի բջիջները կարող են հաստատվել մայրական օրգանիզմի ցանկացած հատվածում և հետագա ողջ կյանքում մնալ կնոջ հետ։ Ավելին, վարկած կա անգամ, որ հենց այդ բջիջներն են շատ հաճախ կանխարգելում կնոջ մոտ սրտամկանի ինֆարկտի առաջացումն ու օշտում ապրեցնող ուժով։ Ստացվում է, որ մայրանալուց հետո կին իր ներսում շարունակելով կրել սեփական երեխայի ԴՆԹ-ի բջիջները, էությամբ դառնում է առավել ուժեղ, հոգատար և մենքակենտրոն։ Ես համարում եմ, որ կնոջ այս տեսակը կարող է հրաշքներ գործել հատկապես քաղաքականության մեջ։ Խոսուն մի օրինակ՝ Կատարինե Զալյան Մանուկյան, որբերի և փախտականների օգնության գործին նվիրված օրուգիշեր համաճարակների դեմ պայքարող բժշկուհի, ով 1917 թվականին ամուսնանալով Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիրներից մեկի Արամ Մանուկյանի հետ, 2 տարի անց, երբ նրանց դուստրն ընդամենը 4 ամսական էր, կորցնում է ամուսնուն։ Արամը մահանում է բծավոր տիֆից, բայց պատկերացնում եք, այդ անդառնալի կորստից հետո Կատարինեն այնքան կամքի ուժ է գտնում իր մեջ, որ ամուսնու մահից ամիսներ անց ընտրվում է Հայաստանի առաջին խորհրդարանի 2-րդ գումարման պատգամավոր և պատվով աշխատում առողջապահության հանձնաժողովում։ Առաջին հանրապետության փլուզումից հետո, սակայն, երիտասարդ դայրին խորհրդային իշխանության կողմից ենթարկվելով քաղաքական հետապնդումների, կորցնում է աշխատանքը, երեխան գրկին վտարվում բնակարանից և ապաստանում նախ քրոջ մոտ, ապա ճարահատ մեկնում է արտերկիր։ Բայց տարիներ անց հենց իմանում է, որ Հայաստանը բժիշկ մասնագետների խիստ կարիք է զգում, առանց երկմտերու վերադառնում է հայրենիք ու կրկին նվիրվում բժշկությանը։ Այո, Կատարինեն հետագա ողջ կյանքում իր իսկ հայրենիքում ապրում է ծայրահեղ ծանր պայմաններում, բայց ոչ, նա չի կոտրվում կյանքի ծանր հարվածներից, և ուժեղ ու մենքակենտրոն կնոջը հատուկ սրտացավությամբ շարունակում է թեթևացնել մարդկանց ցավն ու փրկել կյանքեր։ Ու չնայած նրան, որ Նապոլեոն Բոնապարտն ասել է, «Քաղաքականությունը սիրտ չունի, այն ունի միայն գլուխ», ես համարում եմ ու նույնիսկ պնդում, որ քաղաքականությունը սիրտ ունի, և այդ սիրտը սնուցող արյունատար անոթները կանայք են, Կատարինեները։ Իդեպ, նկատել եք, որ շնորհիվ մայրական բնազդի կինը երբեմն կարողանում է հասկանալ նաև անհասկանալին։ Օրինակ, երիտասարդ մայրիկի մոտ հրաշալի կերպով ստացվում է տարբերակել նորածին բալիկին տանջող սովի և ցավի լացը, իսկ 3 ամսականից սկսած մայրն անմիջապես գլխի է ընկնում, թե երբ է փոքրիկը լաց լինում ուշադրության պակասի պատճառով։ Ու դա բացատրվում է նրանով, որ կնոջ տոլերանտության պատուհանը բաց է, ինչպես սեփական երեխայի, այնպես էլ ընտանիքի մյուս անդամների և առհասարակ իրեն շրջապատող մարդկանց կարիքները հասկանալու հարցում։ Իսկ երբ այդ հոգատարությամբ համընված հմտությանը գումարվում է նաև «այո, բայց ոչ» տրամաբանությամբ առաջնորդվելը, կինը սկսում է առավել արդյունավետ գործել։ Վստահաբար նկատել եք, որ խելացի և հոգատար մայրը գորացող երեխային երբևէ գորալով չի հանգստացնում, որովհետև նա գիտի, որ ծնողավարության մեջ այդ մեթոդը կենսունակ չի,
Քաղաքականության մեջ եւս այդպես է։ Զրույցի, բանավեճի, ելույթի կամ ինչ-որ քննարկման ժամանակ դիմացինի խոսքը ոչով ընդհատելն ու սեփական կարծիք հայտնելը կանացի տրամաբանությամբ նման է գոռացող երեխային գոռալով լրացնելուն։ Երբ դու չես լսում ու երբ ասում ես ոչ, դիմացինիդ քեզ լսելու տոլերանտության պատուհանն անմիջապես փակվում է։ Ու որքան էլ հանճարեղ լինի արտահայտած այդ միտքը, միևնույն է, նման իրավիճակում դու չես կարող գաղափար այդ տեղ հասցնել։ Իսկ երբ լսում ես եւ ասում ես այո, ես հարգում եմ ձեր մոտեցումը, բայց ոչ, ցավոք այն չեմ կիսում, որովհետեւ ըստիս ու արտահայտում ես քո կարծիքը, այդ ժամանակ քեզ ոչ միայն լսում են, այլև փորձում են համաձայնության եզրեր գտնել։ Ժողովրդի մայր կոչմանն արժանացած Հնդկաստանի վարչապետ Ինդիրա Գանդին մի առիթով ասել է. «Չի կարելի ձեր կսեղմում իրականացնել բռունցքներով»։ Եվ իրոք, եթե ուզում ես գաղափարը տեղ հասցնել, պետք է կարողանաս կարծիքդ համադրել այն չկիսողների կարծիքների հետ, ինչը կանանց մոտ հրաշալի կերպով ստացվում է, որովհետև շատ հաճախ մոր և մանկան մոտեցումներն արմատապես տարբերվում են միմյանցից, բայց շնորհիվ մայրական հոգատարության և մենքակենտրոն ձեռագրի վերջնարդյունքը գոհացնում է թե մորը և թե երեխային։ Ու առհասարակ, երբ ընտանիքում ինչ-որ անհամաձայնություն է առաջ գալիս և կրքերը սկսում են բորբոքվել, իրավիճակը հոգուդ բոլորի հիմնականում կարողանում է շտկել հենց կինը։ Եվ դա բացատրվում է կանացի ուղեղի կառուցվածքային առանձնահատկությամբ։ Օրինակ 2014 թվականին ԱՄՆ-ի Գիտությունների ազգային ակադեմիայի կայքում հրապարակվեց գիտական մի հոդված սեռով պայմանավորված ուղեղի կառուցվածքային առանձնահատկություններ թեմայով, որտեղ հստակ նշվում էր, որ համաձայն բազմաթիվ հետազոտությունների արական ուղեղում գերակշռում են ներկիսագնդային կապերը, մինչդեռ իգական ուղեղում միջկիսագնդային։ Ուստի նորմալ եւ բնական է, որ սոցիալական հմտություններն ու բազմախնդրություն լուծելու ունակությունները շատ ավելի լավ են զարգացած հենց կանանց մոտ։ Գուցե նաև դա է պատճառը, որ ասելիք ունեցող կինը, անկախ գործունեության ոլորտից, իր առաքելությունը հիմնականում տեսնում է խնդիրները հոգուդ բոլորի լուծելու մեջ, ու դրանից շահում են բոլորը, և հատկապես տղամարդիկ, ովքեր բացառիկ հմտությամբ կարողանում են գլուխ հանել մեքենայի շարժչի ձայնի յուրաքանչյուր նրբերանգից, բայց սովից կամ ցավից լացող սեփական երեխային փորձում են հանգստացնել մեքենայի հեռակառավարման վահանակի կախազարդը հուսահատության հասնող ուժգնությամբ փոքրիկի գլխավերևում թափահարելուց։ Ու հենց այստեղ է, որ կրկին ուզում եմ ասել. «Այո, բայց ոչ»։ Այո, խելացի և կառուցողական մտքի հոսք ունեցող տղամարդիկ անշուշտ կարողանում են շատ արդյունավետ որոշում ներկայացնել։ Բայց ոչ, այնուամենայնիվ կան ոլորտներ, որտեղ խնդիրներն առավել արդյունավետ են լուծվում, շնորհիվ կանացի հոգատարության և մենքակենտրոն գործելակերպի։ Ուստի հավասարակշռության և ներդաշնակության պահպանման համար, ինչպես ընտանիքում, այնպես էլ քաղաքականության մեջ, ուժեղ և խելացի տղամարդկանց կողքին խելացի և հոգատար կանայք են պետք, ոչի փոխարեն հարգալից ժպիտով «այո, բայց ոչ» ասող ուժեղ, երբեմն նույնիսկ աննորմալ ուժեղ կանայք։ Հոգ տարեք ձեր մասին, առողջ եղեք։